Հայաստանի Հանրապետական Կուսակցության կողքին եւ լուսաբանելու եք այն ակցիան, այն իրողությունը, որ մենք հիմա իրականացնում ենք։ Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը դիմել է բացառիկ քայլի, որովհետեւ ինքը եւ բոլորը շատ լավ հասկանում ենք, որ այսօր Արցախը շատ ներճակույտ օհասական վիճակում է։ Այսօր Արցախին անհրաժեշտ է մեր օգնությունը։ Երեք նույնպես Արցախին անհրաժեշտ է մեր օգնությունը։ Եվ ուսանք վաղը մենք կարողանանք խնդիրը լուծել եւ ընկել ազատագրել Արցախի ժողովրդին այս չարաբաստիկ հակողուց, այս չարաբաստիկ բլոկադայից։ Մենք հիմա դիմել ենք այնպիսի քայլի, որ ամբողջ աշխարհը, դիվանագիտական կորպուսը, աշխարհի տարբեր երկրներ տեսնեն եւ հասկանան, որ իրականում Հայաստանում ապրում է մի ժողովուրդ, որը համաձայն չէ Նիկոլ Փաշինյանի վարած արտաքին քաղաքականությանը, որը կտրականապես դեմ է, որ Արցախը ճանաչվի Ադրբեջանի կազմում, որը իր այս կարծիքով, իր այս համոզմունքով ոչ լեգիտիմ է դարձրել Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Այսօր Հայաստանի իշխանությունը զախտված է ադրբեջանական, թուրքական այդ պաշիբոզուկների կողմից, եւ Նիկոլ Փաշինյանը եւ իր քպայականները ակնհայտորեն իրականացնում են թուրք-ադրբեջանական քաղաքականություն։ Հայաստանի իշխանությունը զախտված է ներսից, այդ մասին գիտի համայն հայ ժողովուրդը եւ Սփյուռքում եւ Հայաստանում, այդ մասին ցավոք սրտի գիտեն նաեւ դիվանագիտական տարբեր ճամբարներ, այդ մասին գիտեն տարբեր երկրներ, եւ մենք այսօր եկել ենք Եվրամիության համանախագահ, Եվրամիության երկիր Ֆրանսիայի Հանրապետության, Ֆրանսիայի մոտ, որովհետեւ ԵԱՀԿ Միսկի խումբը իհարկե այս պահին չի գործում հավուր պատշաճի, բայց այդ խումբը դեռ գոյություն ունի, եւ սա միակ միջազգային կառույցն է, որ ամբողջ տեղեկատվությամբ է տիրապետում Արցախի խնդրի կարգավորման։ Սա միակ միջազգային կառույցն է, որը դետալներով, մանրամասներով, յուրաքանչյուր ստորակետով եւ վերջակետով տեղյակ է տարիներ շարունակ Սերժ Սարգսյանը եւ արտաքին գործերի նախարար Էդուարդ Նալբանդյանը, ինչպես իմ մանրակրկիտ դիվանագիտական աշխատանք են իրականացրել, որպեսզի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը ընդունվի, հարգվի աշխարհի կողմից, որպեսզի լուծվի վերջապես Արցախի կարգավիճակի հարցը, եւ որպեսզի լուծվի վերջապես Արցախի ժողովրդի անվտանգության հարցը։ Եւ դրա համար մենք այսօր գտնվում ենք Ֆրանսիայի Հանրապետության դեսպանատան մոտ, ներկայացնելու բերել ենք Սերժ Սարգսյանի բաց նամակը, որը ուղղված է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող երեք երկրների, եւ ակնկալում ենք, որ այդ երկրները արագ եւ արդյունավետ քայլեր կձեռնարկեն։ Ես շեշտում եմ արագ եւ արդյունավետ, որովհետեւ այսօր Արցախի ժողովուրդը կանգնած է հերթական մի նոր ցեղասպանության առաջ, եւ սրանք միայն բառեր չէ, սա միայն կոչ չէ, սա միայն զուտ խոսք չէ, սա իրականություն է։ Դուք արդեն ինքներդ եք լուսաբանում մահացող երեխաների, սովալելուկ երեխաների, ծերերի, հղիների վիճակը Արցախի Հանրապետությունում, դուք արդեն ինքներդ եք լուսաբանում այն բոլոր գրեհիկ հայտարարությունները Ալիևի եւ Էրդողանի, որոնք խոսում են այն մասին, որ իրենց պետք է Արցախը առանց հայերի, որ իրենց պետք է Հայաստանը առանց հայերի։ Դուք ինձնից լավ գիտեք, որ սա չափազանցություն չէ, եւ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի ցնցենք Կապտան Եվրամիության երկրներին, որպեսզի ահազանգենք համայն աշխարհին, որ 21-րդ դարն է այսօր դրսում, եւ 21-րդ դարում ցավոք սրտի իրոր աշխարհի, իտես աշխարհի տեղի է ունենալու հերթական ցեղասպանություն Արցախում, եւ ինչու ոչ նաեւ Հայաստանում, եթե աշխարհը չկանգնի, իր համամարտկային օրենքները չպաշտպանի, մարդու իրավունքները չպաշտպանի եւ ՄԱԿ-ի համապատասխան կոնվենցիաների ինքնորոշման իրավունքը ազգերի չպաշտպանի։ Ես խնդրում եմ Եվրոպայի, Եվրոպացի մեր գործընկերների, համայն աշխարհին, որպեսզի սթափվեն ի վերջո իրենց տնտեսական, բիզնես, քաղաքական եւ այլ շահերը դնեն մի կողմ եւ հասկանան ի վերջո, որ տարիներ շարունակ միջազգային են նորմերը, որոնցով իրենք սնել են համայն աշխարհին, այսօր ոտնահարվում է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից, եւ կանգնեն ի պաշտպանություն Արցախյան ժողովրդի, Արցախի հայ ժողովրդի եւ համայն Հայաստանի։ Ես հուսամ, որ ականջալուր կլինեն, ես հուսամ, որ վաղը այս հարցը լուծված կլինի, որովհետեւ եթե վաղը այս հարցը չլուծվեց, արդեն շատ ոչ է լինելու։ Նորից եմ կրկնում, այսօր Արցախը օրհասական վիճակում է, վաղը նույնպիսի օրհասական վիճակում լինելու է Հայաստանը։ Դրա համար Եվրամիությունը, եվրոպական երկրները, միջազգային հանրությունը, ՄԱԿ-ը եւ այլ կառույցներ իրավունք չունեն
Նախազանգեն, նրանք պարտավոր են նախազանգեն, եւ հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի այս բաց նամակը հենց այդ մասին է. Օգնել Արցախի ժողովրդին բնաջնջումից ազատվելու համար հնարավորություն տալ, որ Արցախի ժողովուրդը հանգիստ ու խաղաղ ապրի իր բնօրինակ հայրենիքում։ Արցախ! Արցախ! Արցախ!